Ոստիկանության տարբեր ստորաբաժանումների ծառայողները շարունակում են ակտիվ միջոցառումները ապօրինի կերպով Արցախից Հայաստան զենգզինամթերքի տեղափոխման դեպքերը բացառելու ուղղությամբ։ Վարդենիսի ոստիկանները Արցախից վերադարձած անձանց մեքենաներում հայտնաբերել են պայթուցիչներով նռնակներ, ինքնաձիգի փամփուշտներ ու գործարանային համարով հրացան։ Հայտնաբերված զենգզինամթերքը վերցվել է, միջոցառումները շարունակվում են։ Ոստիկանության Մալայթիայի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 24-ամյա Անահիտ Մեսրոպյանը։ Նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Մալայթիայի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 055 0022 15 հեռախոսահամարներով։ Ոստիկանությունը մեր երկրի սահմաններին մարտական գործողությունների սկսվելուց հետո էլ, չնայած գործառույթների ընդլայնմանն ու գերծանրաբեռնվածությանը, շարունակել է համավարակի տարածման դեմ ուղղված գործողությունները։ Միևնույն ժամանակ, նկատի ունենալով հանրության հոգեբանական վիճակը, ոստիկանությունը հնարավորինս ձեռնպահ է մնացել իրավազանցներին վարչական պատասխանատվության ենթարկելուց, վստահելով հասարակության բարձր ինքնագիտակցությանը և բավարարվելով զգուշացումով ու հորդորով։ Ցավոք, պարզվում է, մեր որոշ քաղաքացիներ թյուրը բռնում ունեն քաղաքացիական պարտքի և հանրային ինքնահսկողության մասին և բացահայտ անտեսում են անվտանգության կանոնների պահպանումը, ինչի հետևանքով կտրուկ աճել է կորոնավիրուսով հիվանդացողների թիվը։ Սա այսօր ոչ միայն հանրային առողջության, այլև ազգային անվտանգության հարց է, որովհետև լուրջ խնդիրներ է ստեղծում առանց այն էլ գերծանրաբեռնված բուժհաստատությունների համար։ Նման իրավիճակն անհանդուրժելի է։ Ոստիկանությունը հոկտեմբերի 23-ից այս ուղղությամբ անցել է ուժեղացված ծառայության ռեժիմի, ողջ ծավալով իրականացվելու են հակահամավարակային անվտանգության կանոնների վերահսկման բոլոր գործառույթները։ Անվտանգության կանոնները խախտողներն անխտիր կենթարկվեն վարչական պատասխանատվության տուգանքի տեսքով։ Քաղաքացիներին կոչ են կանում ըմբռնումով մոտենալ այսպիսի գործողությունների անհրաժեշտությանը և ոստիկանների հետ համագործակցությամբ նպաստել մեր հաղթանակին նաև այս ճակատում։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության ստորաբաժանումների ձեռնարկած միջոցառումներով նոյեմբերի 9-ի ժամը 15:00-ի դրությամբ հայտնաբերվել է արգելված հրապարակումների 401 դեպք, որոնցից 196-ը լրատվական գործունեություն իրականացնողների, 235-ը լրատվական գործունեություն չիրականացնող անձանց կողմից։ Հարուցված վարչական վարույթների արդյունքում 76-ով արդեն կիրառվել են վարչական տույժեր։ Մասնավորապես լրատվական գործունեություն չիրականացնող մեկան ստուգանվել է 700 000 դրամի չափով, մեկը 400 000 դրամի չափով, 61-ը 300 000 դրամի չափով, որոնցից 7-ը հրապարակումը չեն հեռացրել, ուստի բացի հիշյալ 300 000 դրամից տուգանվել են նաև 700 000 դրամի չափով, 13 լրատվական կայք էլ տուգանվել է 700 000 դրամի չափով, ընդ որում լրատվական կայքերից մեկը հրապարակումը չի վերացրել, ուստի լրատվամիջոցը բացի հիշյալ 700 000 դրամից տուգանվել է նաև 1 500 000 դրամի չափով, մյուս հրապարակումների հեղինակներին վարչական պատասխանատվություն ենթարկելու ուղղությամբ միջոցառումներ են ձեռնարկվում։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության կառավարության Հայաստանի Հանրապետությունում ռազմական դրություն հայտարարելու մասին որոշումով սահմանվում են հրապարակումների և հաղորդումների իրականացման մի շարք սահմանափակումներ։ Մասնավորապես Հայաստանի Հանրապետությունում և Արցախի Հանրապետությունում ընթացող մարտական գործողություններով պայմանավորված քաղաքացիական անձանց խմբերի շարժի, մարտական գործողությունների հետևանքով պատճառված կորուստների և վնասների վերաբերյալ հաղորդումների, հրապարակումների, տեղեկատվական նյութերի, հարցազրույցների և դրանց հետ անմիջականորեն առնչվող այլ տեղեկությունների հրապարակային տարածումը, փոխանցումը ներառյալ ինտերնետային կայքերում և սոցիալական ցանցերում, այսուհետ կատարվելու է բացառապես պետական մարմինների կողմից տրամադրված պաշտոնական տեղեկատվության հղումով, ամբողջությամբ արտացոլելով պաշտոնական տեղեկատվությունը առանց խմբագրման։ Արգելվում է պետական և տեղական ինքնակառավարման մարմինների ու պաշտոնատար անձանց ռազմական դրության իրավական ռեժիմի և պետական անվտանգության ապահովման առնչվող գործողությունները, այդ թվում ելույթները, հրապարակումները քննադատող, հերքող, դրանց արդյունավետությունը կասկածի տակ դնող կամ որևէ այլ կերպ արժե զրկող հաղորդումների հրապարակումը։ Արգելվում է Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության պաշտպանության ու անվտանգության դեմ ուղղված քարոշչությունը, այդ թվում Հայաստանի և Արցախի պաշտպանունակությունը կասկածի տակ դնող հաղորդումների հրապարակումը։ Հիշյալ կանոնների խախտումը լրատվական գործունեություն իրականացնող
ընկերողների կողմից առաջացնում է տուգանքի նշանակում 700 հազարից 1 միլիոն դրամի չափով։ Վարչական տույժի նշանակումից հետո հրապարակումն անհապաղ չվերացնելու դեպքում լրատվական գործունեություն իրականացնողը կտուգանվի 1 միլիոնից 1 միլիոն 500 հազար դրամի չափով։ Վարչական տույժ նշանակելու օրվանից հետո կրկին կատարելու դեպքում լրատվական գործունեություն իրականացնողը կտուգանվի նախկինում նշանակված տուգանքի կրկնապատիկի չափով։ Հիշել կանոնների խախտումը լրատվական գործունեություն իրականացնողների կողմից առաջացնում է տուգանքի նշանակում 300 հազարից 700 հազար դրամի չափով։ Հրապարակումն անհապաղ չվերացնելու դեպքում լրատվական գործունեություն իրականացնող անձը կտուգանվի 700 հազարից 1 միլիոն դրամի չափով։ Վարչական տույժ նշանակելու օրվանից հետո կրկին կատարելու դեպքում լրատվական գործունեություն իրականացնող անձը կտուգանվի նախկինում նշանակված տուգանքի կրկնապատիկի չափով։